sono le tenze, ora è sdussa, dussa. Tasto più sa, più sa, già ti pulsa, tua perro. Adesso muore tenze, ora è sdussa, dussa. Tasto più sa, già ti pulsa, tua perro. Ora bello! E cani anche un zerco ciò balzare, vesci il zarri da caina zei dara. E c'è un gioco di bano gosciù, sarà simile di corsa, reli. Ora lo si trova, si guapce, iscan usa ne cane che caina, me la vada. Iscan usa se cane che caina, ah, ora erne due in calida al nera. Ora trova si con l'esu monto tarro si che resi nel niscan, che drome se li locio mara. Ja, afto usci pai ches. Ma cava gioca le spapa hof curde mara. E c'è bambulo vendichetto. Bene, c'è che la cava come sbera nel cune, nara. C'è, apre, cava come c'è, bez. Cuccia il mirco anche a me, la. Era bene, e tince sanem. A me sta la minciusa, mette il cane, come in sgur. A cocca che ho la cocca caraba? Bene, spazio aneddote partner, me le. Asa. Rasper, me che balcone snai, ma tenema negro, mi attentangano televisor, me li stevi tag della zeta, ma voce. Ora si asma caro, la imna. Tutto ciò ti scrive, ma hai appena ma c'è Iran e voce, sa di gorzano. Televisore? C'è i debili, la negra. Voce, ma alza in caracci. Ora mi ha deputato, ma voce. Istituto rector in asma. Appè vuoi poca tan me. Caras canga scarmi il diploma tas. Asma poca in monna, chi c'è un tavolo. Voce, poca tan, ma tale se carmi il diploma vega, ma. Mi cani vacca asma, gare se asma. Per esempio, metta cosa nel limite. Carmi diplom zeva che è penca, ma buon spai, ma non vuole venire. Ma ascica, per. Metto un po' a tali, metta un mare la carmi diploma. Non mi sa anche metto un po' per cosa marve calenverso, ma ascica se marve calenverso, ma passa mara merne con un mese e mannazza in zel tuo limite. Vega le marte aspetta, ma mi ha tessera una carmi diplom tali. Asma mi volo già, ma la gale se smazzava, ma se smazzava un armo l'arcio da me che. Ma non è zione, ma è zione scarang, voce non è carmi il diploma zeva che penk. Ma se non vuoi c'è un cara zeva che penk, ciò sat e shit avvi mia zione c'è, ta? Ma non è che daste gorza nello cello? Non è che il test miei, i tu mettere a lavoro siamo ora gami schnerale, me le gami schnerete vi zena, le spunte gna cunem lavet. Ma mi è il gruppo gorza non me li mette le smorte gorra, ma de gna cunem lavet. Ora mi cani rope la spasso meglio smart gorro, ma devi venire a cunem lavo. Ora mi sono smalle tante la messo, ma in cielo. E tu mi sgami schneriare anche, ma non mi asi, te non mi lavo, ma magari bizza è una stata sgami schneriare anche. Ora tu mi smalle, ma già in cielo, che se ne c'è quello che ti farò noi, ma devi venire a cunem lavo. Ora me che voce, gale sa varsa vira noz, mi vecchio tad varsa vira nel mio stazzello, ma tu mi messo mecchi molto smacher, gorza di ebka parzones, smademi che è già mi zacher, smalle vela. Allo metto ma ucci gali, ahper. Aggior torna allum gali, e li etnu jamin, e li etnu in martun, de cogere marti fara pna sta zerne le gorci capriamo se rana gali zahot, come li? Smahper, iepka prazone scorza, ta smademi ksa rope e li che jam, asma la avtsavet tana. Metto ma aggior torna gali, e li etnu in jamin, e li etnu in martun, od bon. Ahper, iepka prazone scorza, ta smademi ksa rope, bon, ma. Ale svarsa vi nes nasmen ahper, esi shmomen, da li menk fara pna sta zer priamo gali sa che zaharcenu, un hoski voci ban, e li voci gali sa voce, ora sma inci manam ahper, kawa debila e li inci manam gali ahper. Se non metto ma forse vi raggio dove gisvazza se male sarà netta che non te ne ha messo retto meglio è sua vincia netta vi zello ma te non mai tu mai dan studio a sparare a basso ma le metto te ne ha messo banvo nelle se tanzo asca il capi in lezzi in inciare nelle le metto te ne ha messo in anima ora coli sta mo aspetti ci ma che te ne ha messo in tipi in betto nel lì che le se sta c'erro ma coveri se ne che si c'è ah brex na huia vi da huia za huia rilia at huia rici na huia. Ora si vuole mettere stanghi stallo, se la hai la merda, ma vuole mettere una roba sul naban, ma ti dà la carta in vecale, mi ciorci in gocca, vuole mettere una roba in vecale, ma che le si gale, ma le gane se che è nera. Lo metto in un'io, se il cuzzero verso un barz, non mi dà la senza. Ora si scalli da sei smena che è barz, no. Neke pogo co vanske lu calnu, neke cara ni tako izde na gale, ili okne cek, brna bar men, okne cek, bon. Baze moti kao nama ten mam to soko brna bar men, neke nara sma lavel brna bar men, ili inčo okne. Ale me pustce co gallu, nasi ellu ma du sangeroš na rastavu. Nesangir nas mara ili ca celu cer gali, nasma ah, per hi atam neri saran kam maza manac, nasma če dunče tak hake lesak. Vopšime s konservatorijajom,
Երկի դասախոսա փոխվում, դասախոսը գալիս է ուսանողների հետ տենալ, տենց ինչա բան, ում ձենի ինչ ձենա բան, ով ինչ անում, ասմա այ աղջիկ ջան, օրինակ քո ձենն ինչ ձենա, ասմա սոպրանո, ասմա տղա ջան, քո ձենն ինչ ձենա, ասմա բարիտոն, ասմա տղա ջան, բա քո ձենն ինչ ձենա, ասմա բաս, ասմա տղա ջան, ասմա ինչ ձենա, ասմես բաս, ասմա բաս, ասմա տղա ջան, կայֆը մտես էլ նուբրես, քուրեն լավը ձենս ակտելու, ասմա բաս. Սա գարկին մեկը հարցնում, ասում է, օրինակ ինչ ձևի սեքս ես էլի սիրում, բան, ասում է, ես ամենաշատը սիրում եմ գրուպավոյ սեքս, ասում է, խի, որ գրուպավոյ, ասում է, դե տելնում է գլուխ պայել, մեկ է էլում է թմա հասարակաստում, ոպշում բուծ վեկալի տանիք ունի, ես մամա Ռոզան նստաց ալում, ասում է, ոպշում ես պայդրությամ սաղ աղջիկները զբաղված են, ասում է, բայց լավ առաջարկ ունեմ էլի, ասում է, Գոշային կարամ առաջարկեմ հետը տանես, ասում է, Գոշան ովա, ասում է, տղայա Գոշան, ասում է, բա տես սալը, գավա գոմիկ եմ, Գոշային տանեմ ինչ անում, ասում է, խոսքս լսի, ասում է, չես փոշմանի, Գոշային հետը վերցրա, այսօր սաղ կո տրամադրության տակա, ոպշում ախ դրանքան համոզում ես, ասում է, լավ է, Գոշային կվեկնեմ, Գոշային վերցնում է, ոպշում նստում են ավտոն, հետում են ոնց ալնում, կարմի լուսի տակով են ասնում, գային կայնսնում է, գային կայնսնում է, կարիս է մեկ էլ, ես Գոշան ասնում է, մի ոպես պասի, իշնում ես գայշվի կետ պաշպրոշ պանմա, ոպշում կարի նստում է, ասնում ծյու աղտեր, ջրվավեց խաղթում է, կնում ենք, մի քիչ հետում են բանման, մեկ էլ ես գյադու զանգում են, էլ բանկից են զանգացելու, ես դիլ խոր բան, ասմա ինչ էլ, ասմա դե լիքը վարկեր ունեմ բան, ասմա էլ ես ագը զանգեմ, զանգում ասմա աղբեր էլ վարկ չունես, ոպշում սաղ վարկեր էլ ջրիմ գնաս, չէ մանում ինչ ալնում բան, ես յան էյան աղբերսի իշկան ակտա ունենում, իշկան բանա ունենում, ոպշում որի բանա ունենում, սալես Գոշան զանգում, թարազույի է բերում բան, ես յան էյան, ոպշում լուր դեմքը էլ ես Գոշան, հերիում ասում են ես հյուրանոցը, մեկ էլ ես գյադեն ասում է, ցավը տանեմ Գոշա ջան, ասում է, կլի միա թելեմ դուս առանձին տեղ կա, զանգեմ խոսեմ գմար, ասում է, մեռնեմ սրտիտ քու տրամադրության տակ եմ ես, ես օրենձելիս ներողություն խնդրելը որնա, հելի արխային տես ինչ ես անում, եսի հելումը դու զանգում ես մամա Ռոզային, ասում է, ցավը տանեմ, ասում է, Գոշան կուրսի է այսօր ովա ու մքունելու, ծերխին գալի հորը հարցնում, ասում է, պապա բոզը որն, ասում է, դե էտի աղջիկա տղա ջան, ասմա բա գյոթը որն, ասմա էտել տղայա, ասմա պապա բա ծտսնելը որն, ասմա էտել ոնց որ տենց սյուրասիրել էլի տղա ջան, ասմա բա կլիրը որն, ասմա էտել նստելու ումար տեղա էլի, ասմա տենց համարի աթոր, ասմա էլավ պապ ջան, ոպշը մի օր սնաս տունը առի թալում, սյուրերը գալիս են, մեկ էլ ես երեխեն գալի ասմա, սիրելի բոզեր և գյոթեր էտ կլիրներս քաշեք նստեք, ես ամամանգա սաղիկ ծտացնի, մեկը ոպշում երկու հատ ոչխարա ունենում, մեկը սև, մեկը սպիտակ, պետի մատաղանի, ոպշում չգիտի աղբեր, որ ասում է մի սև ոչխարին մորդեմ սպիտակը կնեղանա, սպիտակին մորդեմ սևը կնեղանա, էլի մատաղ եմ ուզում անեմ, ասում է ոնց անեմ, էդ հումա իմաստուն մարդկանց մոտ, ես իմաստուն մարդիկ ոպշում ասում են աղբերնես դժվար հարց ես ասում, պետի ետաս ես իշմարդու մոտ, էդ հումա էդ իշմարդու մոտից վրգում են ես իշմարդու մոտ, են իշմարդու մոտից են երգիր, են երգրից են մյուս երգիր, են երգրի քաղաքից են մյուս քաղաք, բան, էր չէ թում ասում ես շատ գիտեմ, որ ջանդամի տակը մյա ծեր մորուքով սպիտակ երգը տենց մարդ ալնում, էլի իմաստուն, չալիկը դեռը, բան, ծավը տանեմ, այսքան այսքան ճամփա եմ եկ, ես երկու ամիսա մատաղ պտի անեմ, չեմ կարում էլի կողմնորոշվում, սպիտակ ոչխարիս մորթեմ, թե սև ոչխարիս մորթեմ, ասում սևին մորթեմ սպիտակը կնեղանա, սպիտակին մորթեմ սևը կնեղանա, ոնց անեմ, էսի մտածում մտածում նայմ ասում ապես սպիտակին մորթի, էսի հլում ափալ կափալ գալիս ամոպշը, ասնում ատում որ պտի այդ ոչխարին մորթի, ասում բայց չասեց այդ իմաստուն է, խի սպիտակին մորթեմ, լավ լեյթամ էլ հարցնեմ նոր գամ էլի, նիդարազում են իմ մոմենտ չմնա, հելում էլի եկա ծախս անում, էթում հասնում է այսին, որ ճանդամ էթ բիզում, որ տենա, էթում ասմա ծավը տանամ են սպիտակ սև ոչխարի հարցով, որ եկել է մի քանի օր առաջ, էթ նույն մարդն եմ, ասմա ինչ է էլ, ինչ խնդիր կա, ասմա հիշում ես չէ, էթ սպիտակին պտի մորթեի, սևին մորթեի, ասմա ասեցիր սպիտակին մորթեմ, ասմա հա հիշում եմ, հիշեցի քեզ, ասմա բայց չասիր է խի սպիտակին մորթեմ, որ ասմա, որ սպիտակին մորթեմ սևը չի նեղանա, ասմա վա տես արա նեղանա, մա կալարիս նեղանա, արա մեկի իր համար ոպշում տես մասկվիչով գուլյատանելով է թմա, մեկ է մի հատ Range Rover գալի կայնում, սրա դեմը կդրում է, բան էսի իշնում է սիրուն ակուրատնի, չպի շոֆերը սկսում է մունած զունատ բան, արա ասում անգը ջան, ասում արալ տեղը բերար անես կորած մարդ չենք էլ, արա ասում ով ես որ, ասում է գագուլիկն եմ ապեր, գագուլիկով, արա ասում անձ սաղ աշխարն արա ճանաչում, արա Մարելա մի խնդրա, ոնց կարա քեզ սաղ աշխարը ճանաչի, ասում անձի դաժե Հռոմի պապնա ճանաչում, արա տեղնա բերում, ընգե ջան, ասում է ձև չկա էլի, ասում է կասկացում ես ասասները, ասում է հա, ասում է դե ձև արա, ոպշում հլենք Հռոմ, ես մտնեմ Հռոմի պապի մոտ, կտենաս էլի ասենք ոնց ա վիճակը, արա ոպշում էսի սրան զուտ ապացուցելու համար
որ սխալ էլի մեղավորա, որ նակազատանի բռնում հռոմի տոմսա վեկալում երկու հատ, սրանք էթում են հռոմ, բոբշմ, ասնում են ես հռոմի պապի նստելա վայրը, ես գագուլիկ ասմ ապեր, ասմ կեզի ներս չեն թողի, սպասին էդ ես մտնեմ ես հռոմի պապի հետ գլեմ դուս, ասմ լավ ստեմ ախպեր, որ եսի մտնում ես ախրանայի հետ սիրուն պաչիկով բարև բալուս, ոնց ես ոնց չես պան, մտնում աներս, ես հռոմի պապի թևը ընգած ոպշմ հլում են դուս իրար այդ ջանջի գարանելով, ուրախանելով, բանով մեկ էլ էսի ոպշմ տենում են ընգի դուսը թպրտում էլ գետինը։ Արա գալի ասում են ախպեր, արա ասում են ինչ է լավ էլի քեզի, նոր լավ էր, սմտո ցավը տանեմ, նոր մի քիչ առաջ ստեղով Արնոլդ Շվարցնեգերն էր անցնում, հարցրեցի ասի է նրան ճանաչում ես, ասաց այն իմ էր գագուլիտ լա, բայց են կողի բիձուն տեղը չբերի։ Մի խոսքով էսքանը, ժողովուրդ չենք մոռանում բաժանորդագրվել ու չենք մոռանում սեղմել լայք։ Միշտ նոր հանդիպում։